Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Անեք իրողություն եք նշում, որը որ այդպես չէ։ Կոնկրետ դեպքեր ասեք։ Պատուհանից որ նայեք, կտեսնեք, թե վերջին փոփոխությունը ինչի է հանգեցրել երթևեկության վերաբերյալ։ Ուրեմն տեսեք, նախ եւ առաջ աշխարհի բոլոր քաղաքներում չկա որևէ քաղաք, որ սկզբունքը հետեւյալը չլինի, որ հանրային տրանսպորտը պետք է ունենա առաջնահերթություն։ Եւ այո, հանրային տրանսպորտի համար պետք է առանձնացված լինեն գծեր, որպեսզի հանրությունը, ովքեր օգտվում են տրանսպորտից, իրենք ավելի արագ հասնեն, քան մեքենաներով մարդիկ։ Այդ նույն խցանման մեջ մենք էլ ենք մնում եւ ամբողջ տրանսպորտի բարեփոխումների տրամաբանության մեջ դա շատ նորմալ է, երբ որ ավտոբուսների համար առանձնացված գիծ լինի եւ այլ մեքենաների համար, որ բայց ոչ մեջտեղի գիծ։ Որ մեջտեղի գիծը պետք է լինի, եւ օրինակ նոր ես այստեղ գալուց, ես այստեղ ներողություն ֆիքսեցի, թե ինչպես է ավտոբուսի համար նախատեսված գծով, ավտոբուսը չի երթևեկում, այլ գնում է այն գծով, որը նախատեսված է մարդատար մյուս մեքենաների համար, բայց եւ այն գիծը, որը հենց ավտոբուս, հենց այստեղ կարող վիդեո ցույց տամ։ Ես ցույց տվեք, հենց բերեմ։ Հարցը նաև այն է, որ մի քիչ այն կողմ կանգառ կա, որի համար հանրային տրանսպորտը պիտի այդ երկրորդ գծից վերադասավորվի, հիմա մենք չենք շատ էին, շատ էին, մենակ ես մեկը չի, համար եթե հարց եք բարձրաձայնում, կարող է հենց այդ ավտոբուսի վարորդի հարցը այն է, որ եթե խնդիրը այն է, որ բոլոր լրագրողները ֆիքսել են, նշանակում է, որ տարբեր ավտոբուսների, այսինքն ամբողջ ավտոբուսային համակարգը։ Տեսեք, մենք նաև եթե նկատել եք, երեկ էր կարծեմ, մենք հայտարարություն ենք արել, որ այսինքն մենք որոշակի վերանայումներ պետք է անենք, հաշվի առնելով ստեղծված, հա, խնդիրները, որ օրինակ խցանումները շատ են լինում, որոշ վերանայումներ կանենք, բայց իմ եւ մեր համոզմունքն է, որ պետք է հանրային տրանսպորտի համար առանձնացված գծերը լինեն, դա նաև շատ հեռու պետք չի գնալ մեր հարևան Թբիլիսի օրինակով։ Մի տրամաբանական հարց, կներես, Փայլակ ջան։ Լայն են, վստահ եմ այնտեղ եղել են։ Մի տրամաբանական հարց, պարոն Փամբուղչյան, բարեփոխումը, փոփոխությունը նրան պետք է միտված լինի, որ դեպի լավը գնա, չէ՞։ Հիմա եթե եղածից ավելի վատ է, դրա ի՞նչն է բարեփոխում, ինչու եք այդպես անում։ Գուցե վերադառնաք նորից հինին։ Ես նոր նշեցի։ Եթե հիմա արձակուրդների շրջանում է, այսպես պատկերացնում եմ սեպտեմբերից ինչ։ Դե այդ ամբողջը հաշվի առնելով նշեցի, դրա համար նշեցի, այս ամբողջը հաշվի առնելով հիմա մենք առանձնացրեցինք այս ծրագրի, այսինքն կատարած հետազոտությունների, բայց կհետևենք, թե ինչ տեղի կունենա եւ որոշ վերանայումներ իհարկե կլինեն։ Լավ, ուղղակի չեք պատասխանում են։